Ich besser auch den gedenkt, das war es nie, weil nur die chemische Reaktion der Kotschmann-Oxid, das man Reaktion ist. Ja, die andere sind Kumara, das ist nicht der Kotschmann-Oxid. Jete, Zumbin, Jergatin, Jasnin, Ausgasnin, ja, weil nur die Harnung zu zwei Zingelini, Jergatioxid, Zumbioxid, Jasnioxid, ja, weil. Mehr Gänse, Marti Gänse auch im Oktagon zu machen, Oxide. Օրինակ, գրիօքսիդը օգտագործվում է շինարարության մեջ։ Ինչպես արդեն հասկացանք, օքսիդը թթվածնի եւ այլ նյութի խառնուրդն է։ Այսինքն երկու նյութերի ատոմներից կազմված մեկ բարդ նյութ է։ Հիմնական մետաղների օքսիդները սովորական պայմաններում լինում են պինդ վիճակում։ Իսկ ոչ երկաթերինը կարող են լինել հեղուկ, պինդ և գազային վիճակներում։ Մենք կենցաղում մեր շրջապատում կան շատ օքսիդներ, օրինակ սիլիցիումի օքսիդը ավազն է, ածղածնի օքսիդը ածուխը, ծուխը։